Ողջույն, դուք դիտում եք առաջին լրատվականը, շարունակում ենք աշխատել առաջինի ուղիղ եթերում, ես Շիրայ Ոսկանյանն եմ։ Հավանեք ու միացեք առաջինի YouTube-ի անալիքին, բաժանորդագրվելով դուք նպաստում եք, որպեսզի մեր ձայնն ավելի լսելի լինի։ Եվ այսպես Նյու Յորքում ՄԱԿ-ի կենտրոնականում կայացել է անվտանգության խորհրդի բաց քննարկում, հակամարտության իրավիճակներում բարենային անվտանգության ապահովումը եւ սովի բացառումը թեմայով Շվեյցարիայի ներկայացուցիչի խոսքով Կարմիր Խաչի միջազգային կոմիտեն երբեմն հնարավորություն չի ունենում իրականացնելու իր մարդասիրական առաքելությունը, ինչպես օրինակ Լաչինի Միջանցկի դեպքում։ Նա բոլորին կոչ է արել սննդի կարիք ունեցողների համար անխոչընդոտ մատակարարումներ իրականացնելուն ուղղված քայլեր ձեռնարկել։ ՄԱԿ-ում Ֆրանսիայի պատվիրակության ղեկավարի տեղակալ Նատալի Բրոդհերցը կոչ է արել վերացնել Լեռնային Ղարաբաղի բնակչությանը մարդասիրական եւ պարենային օգնության առաքման խոչընդոտները։ Նա պահանջել է վերականգնել Լաչինի միջանցքով ազատ տեղաշարժը ՄԱԿ-ի արդարադատության միջազգային դատարանի որոշումներին համապատասխան։ Փոխարտ գործնախարար Վահե Գևորքյանը ելույթ է ունեցել, նշել, որ շանգործության գինը չափազանց բարձր է շարունակելու համար, այս զանգվածային բռնությունը կարող է եւ պետք է կանխարգելվի ու դադարեցվի։ Հայկական կողմը ՄԱԿ-ին եւ անվտանգության խորհրդին կոչ է արել հրատապ միջոցներ ձեռնարկել ապահովելու Ադրբեջանի կողմից ՄԱԿ-ի դատարանի որոշումների եւ միջազգային հումանիտար օրենքների ամբողջական կատարումը, անմիջապես վերականգնել ազատ տեղաշարժը Լաչինի միջանցքով, ապահովել Կարմիր Խաչի ապահով եւ անխոչընդոտ մարդասիրական ներկայությունը Լեռնային Ղարաբաղում։ Կանադան Ադրբեջանին կոչ է արել կատարել արդարադատության միջազգային դատարանի որոշումն ու ապահովել ազատ տեղաշարժը Լաչինի միջանցքով։ Կանադան մտահոգված է Լեռնային Ղարաբաղում հումանիտար իրավիճակի վատթարացմամբ, կողմերին կոչ են անում շարունակել խաղախոսությունը, ասված է Կանադայի արտաքին գործերի նախարարության Թվիթերյան գրառման մեջ։ Կոնգրեսական Ֆրանկ Փալոնը Թվիթերի իր միկրոբլոգում ողջունել է ՄԱԿ-ի գլխավոր քարտուղար Անտոնիո Գուտերեշի դիրքորոշումն Արցախի հումանիտար ճգնաժամի վերաբերյալ։ Ուրախ եմ, որ Գուտերեշն ընդունում են, որ Արցախում հումանիտար ճգնաժամ կա։ Այժմ միջազգային հանրությունը պետք է միասին գործի, որպեսզի երաշխավորի, որ Ալիևը կդադարեցնի Լաշինի միջանցքի շրջափակումը եւ կրկին թույլ կտա առաջին անհրաժեշտության օգնության եւ ապրանքների առաքումը Արցախ, գրել է Փալոնը։ Այսօր եւս Կորնիձորի սահմանային հատված են ասելելու հումանիտար հարցերով եւ երեխաների իրավունքների պաշտպանությամբ զբաղվող հասարակական ու միջազգային 15 կազմակերպություններ, որտեղ կանգնած են բեռնատարները։ Նրանց կուղեկցի աշխատանքի եւ սոցիալական հարցերի փոխնախարարը։ Փոխարտ գործնախարար Վահան Կոստանյանը Թվիթերի միկրոբլոգում արձագանքել է Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հայտարարությանը։ Ադրբեջանի նախագահի հայտարարությունը այն մասին, որ պատերազմում հաղթել է իր կյանքի, իր քաղաքական կյանքի առաքելություններ, հստակ ցույց է տալիս, թե ինչպես է անպատժելիությունը կանաչ լույս վառում նոր ոչռագործությունների համար։ Միջազգային համայնքը պետք է անհապաղ միջոցներ ձեռնարկի կանխելու էթնիկ զտումները Լեռնային Ղարաբաղում, գրել է Կոստանյանը։ Ադրբեջանի եւ Հայաստանի միջև հապճեպ խաղաղության պայմանագիր կնքելու փորձը ի հաշիվ որակի եւ պատշաճ պատրաստության ապագայում կհանգեցնի նոր հակամարտությունների։ Այս մասին 10-ին տված հարցազրույցում ասել է Ռուսաստանի արտգործնախարարության ԱՊՀ երկրների 4-րդ վարչության տնօրեն Դենիս Գոնչարը։ Նա նաեւ հայտարարել է, թե ռուս դիվանագետները սեպտեմբերին կգան Սյունիքի մարզի Կապան քաղաք հյուպատոսություն բացելու հարցով։ Մարդու իրավունքների Եվրոպական դատարանը Ադրբեջանին մինչև օգոստոսի 10-ը ժամանակ է տվել Ռաշիդ Բեգլարյանի վերաբերյալ տեղեկատվություն տրամադրելու համար։ Միջազգային իրավական հարցերով Հայաստանի ներկայացուցչի փոխանցմամբ Ադրբեջանը պարտավոր է դատարանին տեղեկություններ հայտնել այդ անձի գտնվելու վայրի, պահման պայմանների, առողջական վիճակի, ստացած բուժօգնության եւ հնարավոր վերադարձի մասին։ Ռաշիդ Բեգլարյանը մոլորվելու հետևանքով հայտնվել է ադրբեջանական վերահսկողության ներքո գտնվող տարածքում։ Նա 2020 թվականի պատերազմի հետևանքով տեղահանվել է Շուշիից, իսկ վերջին օրերին գտնվում էր Շուշիի շրջանի Հին Շեն գյուղում։
Արցախում հորորի ավելացող խնդիրները եւ դրանց հետևանքները որոշակիորեն մեղմելու համար պետության կողմից ձեռնարկվում են բոլոր հնարավոր միջոցները։ Պետնախարար Գուրգեն Ներսիսյանը Facebook-յան էջում գրել է, որ միաժամանակ առկա են նաեւ իրավիճակներ, որոնք հաղթահարելու համար այլևս բացակայում են անհրաժեշտ միջոցներն ու հնարավորությունները։ Հարյուրավոր արցախցիներ ցանկություն են հայտնել միանալ դեպի Հակարիի կամուրջ ավտոերթին։ Նախաձեռնող խմբի անդամ Գագիկ Ավանեսյանը նշում է, որ իրենց այդ քայլով փորձում են ցույց տալ աշխարհին, որ Ալիևը ստում է, թե ճանապարհը բաց է։ Ավանեսյանը ընդունում է, նախաձեռնությունը ռիսկային է եւ վտանգներ է պարունակում, բայց այլ տարբերակ չունեն։ Տասնյակ ավտոբուսներ, որոնք մարդկանց պետք է տեղափոխեն Հակարիի կամուրջ, արդեն մի քանի օր է վերածննդի հրապարակում են։ Ադրբեջանի կողմից առևանգված 68-ամյա Վագիվ Խաչատրյանի ընտանիքի անդամներից ոչ մեկի հետ առ այսօր կապ չի հաստատվել։ Արցախ պրեսի թղթակցի զրույցում Խաչատրյանի դուստրը Ծովինար Խաչատրյանը հայտնել է, թե Կարմիր Խաչի ներկայացուցիչը միայն հուլիսի 29-ի կեսգիշերին է զանգահարել ու տեղեկացրել, որ Վագիվ Խաչատրյանը գտնվում է Բաքվում հիվանդանոցում, որտեղ նրան արհեստական շնչառության սարք է միացվել։ Դստեր խոսքով հայրը առողջական խնդիրներ ունի եւ մեկ անգամ եւս հորդորում է միջազգային կառույցներին արձագանք անկել իրենց խնդրանքներին եւ հոր նոր առաջ վերադարձնել հայրենիք կյանքը փրկելու համար։ Թուրք պատմաբան, Միացյալ Նահանգների Քլարքի համալսարանի պրոֆեսոր Թաներ Ակչամը անդրադարձել է Ադրբեջանի կողմից Լաչինի միջանցքի Ապորինի շրջափակման հետևանքով ստեղծված իրավիճակին։ Տխուր է այն, որ համաշխարհային հանրությունը Ռուսաստանի գլխավորությամբ լռում է այդ իրադարձությունների մասին ու բավարարվում միայն հետևելով։ Իմ հույսն այն է, որ միջազգային հանրությունը կարթնանա խորքնից և ճնշում գործադրելով Ադրբեջանի վրա միջնորդ կդառնա մի որոշման, որը կերաշխավորի Լեռնային Ղարաբաղի հայերի հիմնարար իրավունքները, նշել է նա։ Կիպրոսի հայ համայնքի ներկայացուցիչները բողոքի ակցիային իրականացրել մայրաքաղաք Նիկոսիայում աջակցություն Արցախի։ Նիկոսիայում ֆուտբոլային խաղի ավարտին շրջափակման դիմաց շրջափակում կարգախոսով 50 կամավորներ փակել են այն դարպասը, որից ադրբեջանցիների ավտոբուսը պետք է հեռանար։ Ադրբեջանցիներին մոտ 1 ժամ պաշարելուց հետո թույլ է տրվել, որ նրանք հեռանան։ Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանն ընդունել է Հայաստանում Միացյալ Նահանգների դեսպանության ռազմական կցորդ գնդապետ Գրեգորի Փայփսին Հայաստանում առաքելության ավարտի կապակցությամբ։ Պաշտպանության բնագավառում հայ-ամերիկյան համագործակցության զարգացման գործում ունեցած մեծ ներդրման համար նախարար Պապիկյանը գնդապետ Գրեգորի Փայփսին պարգևատրել է ռազմական համագործակցության համար մեդալով։ Պաշտպանության բանակի զորամասի հրաձգային Վաշտի հրամանատարը 2020 թվականի նոյեմբերի 2-ին չունենալով զբաղեցրած մարտական դիրքերից նահանջելու վերաբերյալ ավակ պետի հրամանը կամ թույլտվությունը հակառակորդի առաջխաղացումը կասեցնելու փոխարեն մարտական դիրքի անձնակազմին անհիմն հրամայել է նահանջել։ Նոյեմբերի 6-ին դեպի մարտական դիրքեր տանող ճանապարհով ընթանալու ժամանակ սպան իրեն ամրակցված ինքնաձիգից կրակել է իր աջ ազդրին ինքնավնասում անելով։ Դատախազը քրեական վարույթի նյութերը մեղադրական եզրակացությամբ ուղարկել է Սյունիքի մարզի ընդհանուր իրավասության քրեական դատարան։ Հավանեք եւ միացեք առաջինի YouTube-յան ալիքին, բաժանորդագրվելով դուք նպաստում եք, որպեսզի մեր ձայնն ավելի լսելի լինի։Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը Միացյալ Նահանգների պետքարտուղարության Կովկասյան բանակցությունների հարցերով ավագ խորհրդական Լուիզ Բոնոյի հետ հանդիպմանը քննարկել է Ադրբեջանի եւ Հայաստանի միջև հարաբերությունների կարգավորման խաղաղության պայմանագրի շուրջ բանակցային գործընթացը։ Ալիևը բանակցությունների շրջանակներում քննարկված հիմնական ուղղություններով արդյունքների շուտափույթ ձեռքբերման հույս է հայտնել, ասվում է Ադրբեջանի նախագահականի հայտարարությունում։ Ալիևը նաև ընդունել է Լեոնարդո իտալական ռազմական ընկերության գործադիր տնօրենին։ Անցած շաբաթ հայտնի է դարձել, որ Լեոնարդո իտալական ռազմական հսկան պայմանավորվածություն էր ձեռք բերել ռազմատրանսպորտային օթանավերի վաճառքի շուրջ։ Թե քանի օթանավի մասին է խոսքը, որը Բաքուն ձեռք է բերում, նա չի հաղորդվում։ Փորձագետների գնահատմամբ իտալական օթանավը բարձր արդյունավետություն ունի, ունակի առաջադրանքներ կատարել բարդ տեղանքներում։ Բաթումիում ռուսական զբոսանավի ժամանման դեմ հուլիսի 31-ի բողոքի ցույցի ժամանակ ձերբակալված Ուկրաինայի քաղաքացի Մարինա Չոբանյանն ազատ է արձակվել։ Նրա դատավարությունը հետաձգվել է ու կկայանա օգոստոսի 7-ին։ Դատարանն Ուկրաինայի քաղաքացուն մեղադրում է խուլիգանության եւ ոստիկանի ենթարկվելու հոդվածներով։
Միացյալ Նահանգների նախկին նախագահ Դոնալդ Թրամփը դատարանում իրեն մեղավոր չի ճանաչել առաջադրված մեղադրանքներում։ Հաջորդ նիստը նշանակված է օգոստոսի 28-ին։ Թրամփը մեղադրվում է 2021 թվականի հունվարի 6-ին կոնգրեսի վերածայրահեղականների հարցակման կազմակերպման հետ առնչություն ունենալու համար։ Նախկին նախագահը հերքում է մեղադրանքները եւ պնդում, որ այդ գործերը հարուցվել են 2024 թվականի նախագահական ընտրություններին իր մասնակցությունը խափանելու նպատակով։ Լեհաստանից ինված ուժերը մարտական ուղղաթիռներ են տեղակայել Բելարուսի հետ սահմանին Մինսկի կողմից հնարավոր սադրանքի դեպքում պատասխան տալու համար։ Լիտվայի նախագահ Գիտանաս Նաուսեդան հայտարարել է, թե ռուսական Վագներ խմբավորման զինյալների մի մասը մոտեցել է Լիտվայի սահմանին, դիրքեր գրավելով Բելարուսի Գրոնդոյին շրջանում։ Այս իրավիճակը շատ հարմար է ինչպես Լեհաստանի եւ Բելարուսի, այնպես էլ Լիտվայի եւ Բելարուսի սահմաններին սադրանքներ կազմակերպելու համար, նշել է Լիտվայի նախագահը։ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը հաստատել է Նովորոսիսկի վրա ուկրաինական ծովային անօթաչուների հարձակումը։ Ուկրաինայից դեռ տեղեկությունը չեն մեկնաբանում։ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին հայտարարել է, թե հույս ունի այս աշնանը Ուկրաինայի հարցով խաղաղության գագաթնաժողով անցկացնել։ Մինչև այս օգոստոսի 5-ին և 6-ին Սաուդյան Արաբիայում պետք է կայանա Ուկրաինայի հարցով ֆորում, որին ակնկալվում է արևմտյան ու զարգացող խոշոր երկրների ներկայացուցիչների հավաք, ովքեր պետք են նախապատրաստեն ուկրաինական կարգավորման հնարավոր սկզբունքները։ Ռուսաստանը Ջիդայում մեկնարկելիք ֆորումին հրավիրված չէ։ Ուկրաինայի զինված ուժերի գլխավոր штаբի տվյալներով էլ պատերազմի սկզբից ուկրաինացիներին հաջողվել է վնասազերծել 248,400 ռուս զինվորի։ Լրահոսից առանձնացրել էինք այսքանը, չմոռանաք հավանել ու միանալ առաջինի YouTube-յան ալիքին։ Բաժանորդագրվելով դուք նպաստում եք, որպեսզի մեր ձայնն ավելի լսելի լինի։ Շարունակեք հետևել առաջինի աշխատանքին։